Արևներ, շատ շուտով համերգային մեծ ծրագրով Հայաստանից մեզ հյուր կգա Արմեն Դիվանյանի մանկապատանեկան հանրահայտ խումբը։ Արևմտյան և եվրոպական երկրներում հայ երգը տարածող, միջազգային մրցույթների հաղթող Արևները կներկայացնեն ուրախ տոնական ծրագիր։ Արմեն Դիվանյանի ստաները կնվիրեն ձեզ հայկական երաժշտություն, ժողովրդական երգ ու պար, և որ ամենակարևորն է, հայրենիքից բերած սեր ու արևներ։